Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի փաստաբան Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմի անդամ Հայկ Ալումյանին։ Բարև ձեզ, պարոն Ալումյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ալումյան, առաջադառնանք Ռոբերտ Քոչարյանի գործով դատական նիստերին, պետք է կանար դատական նիստ մարտի 17-ին եւ հանրության մեջ այնպիսի տպավորություն էր, որ վարչապետների, հա, երաշխավորությունը այնուամենայնիվ արդյունք կտա եւ դատարանը խափանման միջոցի հարցը գոնե, հա, կվերանայի։ Սակայն դատական իստեղի ունեցավ արդեն հայտնի պատճառներով, հարցս առաջին հերթին հետեւյալն է. արդյոք այստեղ միտում տեսնում եք արհեստական ձգձգումների։ Դե չէ, այն բանից հետո, երբ մեզ արդեն 5-7 օրը դատական իստից 2 օր անց հայտնի դարձավ, որ դատավոր Աննա Դանիբեկյանին վիրահատել են, այդ պահից սկսած մենք այդ վարկածը չենք քննարկում, որ այս ամեն ինչ արվեց հատուկ այդ նիստը ձախողելու համար։ Վատն այն է, որ մինչև այդ որևէ մեկը չէր փորձում հնարավորին չափ հստակ ձևով մեզ ներկայացնել, թե ինչ է տեղի ունենում։ Ընդամենը ասում էին դատավորը վատառող չէ, եւ այսօր չի կարող դատական նիստի գալ, իսկ ինչքանով է խնդիրը, իր առողջական խնդիրը, ինչքանով է լուրջ, հետեւաբար ինչքան ավելի երկար կարող է ձգձգվել, այդ ամենը, այդ մասին մեզ գերադասում էին ոչինչ չասել, որի պատճառով մենք կորցրեցինք 2 օր։ 2 օր հետո, երբ իմացանք, որ արդեն դատավորի առողջական խնդիրները լուրջ են, մենք դիմեցինք Երևան քաղաքի առաջինացյան ինքնավարության դատարանի նախագահին, պահանջելով, որպեսզի մեր միջնորդության քննությունը, խափանման միջոցի հետ կապված միջնորդության քննությունը փոխանցվի մեկ այլ դատավորի։ Այ հիմա այս պահին 2-7 օրն է, մարտի 23-ի, մարտի 23-ն է 2-7 օր եւ 11:30 Սարավոցյան, եւ մենք սպասում ենք այդ հարցի լուծմանը, որպեսզի մեր միջնորդության քննությունը փոխանցվի մեկ այլ դատավորի։ Պարոն Ալումյան, բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանը օրերս լրատվամիջոցների հետ զրույցում նշել էր, որ փաստաբանները ծանուցվել էին նախապես, իհարկե հեռախոսազանգով, եւ դա արդարացրել էր, որ արտակարգ դրության պայմաններում անգամ հեռախոսազանգով ծանուցումը, հա, զգուշացումը կարող է դիտվել որպես ծանուցում, պատշաճ ծանուցում, հա, որ դատական նիստ տեղի չի ունենալու։ Իականում չէ, մի քիչ այդպես, ես չգիտեմ, պարոն Վարդազարյանը ինչ օրինակներ ունի իր սեփական պրակտիկայից, բայց իմ պրակտիկայից ասեմ հետևյալ, օրինակ, եթե ես ուզեի այդ օրվա դատական նիստին չգնալ եւ ասենք լինեի հիվանդ եւ ուզեի խնդրել, որպեսզի դատական նիստը հետաձգվի եւ փորձեի հեռախոսազանգով այդքան բանը դատարանին ասել, ամենայն հավանականությամբ 99% դեպքերում դատարանը նաև պահանջում է, որպեսզի ինչ-որ մի գրավոր բան դատարանին ներկայացնենք, ինչ-որ մեկի միջոցով մի գրավոր դիմում ուղարկենք։ Բոլորովին վերջերս մի գործով դատարանը ուղղակի, երբ որ ես բանավոր ասացի, որ որոշակի պատճառներից ելնելով մի ուրիշ գործով, որոշակի պատճառներից ելնելով չեմ կարող դատական նիստի գալ, դատարանը ինձ առաջարկեց գոնե էլեկտրոնային եղանակով դատարանի էլեկտրոնային հասցեին մի հատ դիմում ուղարկել, եւ դա նորմալ է։ Հիմա երբ որ մեզ դատական նիստը 3-7 օրն է հրավիրված եղել եւ մենք 3-7 օրը հրավիրված ենք եղել դատարան դատական նիստի, ուրբաթ օրը մենք փորձում ենք ճշտել, նախ դրան նախորդող ուրբաթ օրը փորձում ենք ճշտել նիստ լինելու է թե չէ, վստահաբար ասում են, որ նիստը լինելու է, որևէ խնդիր չկա գործի քննության հետաձգման համար։ 2-7 օրը երեկոյան, արդեն օրվա վերջում, աշխատանքային օրվա վերջում, 17:45 րոպե ես միջնորդությունը մուտքագրում եմ, որպեսզի հաջորդ օրը քննարկվի, էլի ինձ ոչ ոք չի ասում, որ դատական նիստը կարող է տեղի չունենալ։ 3-7 օրը առավոտյան մեզ զանգարում են, ասում են դատական նիստը տեղի չի ունենալու, մենք գալիս ենք դատարանի դահլիճ, որպեսզի դատարանի դահլիճում տեղեկանանք մանրամասների մասին, որքանով կարող է երկար ձգձգվել, մոտավորապես երբ կարելի ակնկալել հաջորդ դատական նիստը, որովհետև մեր հետագա գործողությունները
կախված են նրանից, թե խոսքը գնում է օրերի մասին, շաբաթների մասին, թե ամիսների մասին։ Եվ երբ մենք օրինակ 5 շաբթի օրը իմացանք, որ արդեն վիրահատության մասին է խոսքը եւ այլը, մենք դիմեցինք առաջինացյան ընդհանրության դատարանի նախագահին, որպեսզի գործը փոխանցվի մեկ այլ դատավորի։ Եթե դա մենք իմանայինք 3 շաբթի օրը, դա կանեինք 3 շաբթի օրը, նիստի օրը դա կանեինք։ Իսկ այն պատճառով, որ փնթի են, ուղղակի փնթի են աշխատում, այդ պատճառով մենք 2 օր կորցրեցինք։ Ու մեզ այդպես էլ դատարանի դահլիճում չասացին մոտավորապես ինչ խնդիր է, որ մենք կարողանանք կողմնորոշվենք։ Իմ թե դրա համար 2 օր էր պետք, որպեսզի նախ հասկանան, որ դա պիտի ասվի, եւ երկրորդը արդեն ասեն։ Պարոն Ալումյան, արդեն ըստայության հայտնի է, որ Ռուբեն Վարդազարյանը, բարձրագույն դատական խորհրդի նախագահը, միջնորդությամբ դիմել է Փաստաբանների պալատի նախագահին, որպիսի կարգապահական վարույթ հարուցի, հա, ձեր Փաստաբան Հովհաննես Խուդյանի և Միրան Պողոսյանի նկատմամբ, մասնավորապես, որ Միրան Պողոսյանը նստել է դատավորի աթոռին, Հովհաննես Խուդյանը նստել է մեղադրողի աթոռին, իսկ դուք հարվածել եք սեղանին, հա՞։ Սա նա համարում է անհարգալից վերաբերմունք դատարանի նկատմամբ եւ ըստ էության այդ միջնորդությամբ էլ հանդես է եկել, հա, ձեր գնահատականը։ Ինչու ժամանակին տրամաբանությունից զուրկ եւ օրենքին հակասող փաստարկներ պարունակող մի հատ դիմում է դա Իրանից ներկայացնում։ Ափսոսում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահի ստորագրությամբ կարող է այդ աստիճանի անորակ փաստաթուղթ լույս աշխարհ գալ, ցավում եմ ընդհանրապես, եւ իրավագիտակցության այս գնալով անկում ապրող մակարդակի համար, եւ նաեւ ցավում եմ, որ գոնե տարրական տրամաբանություն կարող է չպարունակել մի փաստաթուղթ, որը դուրս է եկել շրջանառության մեջ, մտել է շրջանառության մեջ այդ աստիճանի լուրջ պաշտոն զբաղեցնող անձի ստորագրությամբ։ Տեսեք, ինչ է ասում, ասում է Իրան Պողոսյանը նստել է դատավորի աթոռին եւ դրանով անհարգալից վերաբերմունք է դրսեւորել դատարանի նկատմամբ։ Նախ այդպիսի օրենք կամ իրավական ակտ որևէ աստիճանի իրավական ակտ ինքը չի կարող գտնել, եթե անգամ տարիներ շարունակ բեղի Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Երկրորդ, հիշեցնեմ ուղղակի կամ թարմացնեմ ոմանց հիշողությունները, իսկ որ չգիտեր, ասեմ, որ իմանա։ Օրինակ, երբ Հայաստանի Հանրապետությունից որևիցե մի պատվիրակություն է գնում Եվրոպական դատարան, ասենք այնտեղ սեմինարների, կոնֆերանսների եւ այլը, այն շատ սիրում են։ Եվ այստեղից գնացած դատավորները եւ շատ փաստաբաններ շատ սիրում են գնալ այնտեղ Եվրոպական դատարանի դատավորներից մեկի աթոռին նստել, նկարվել եւ հետո տեղադրել համացանցում։ Բայց ես դեռ չեմ լսել, որպեսի Եվրոպական դատարանը այդպիսի քայլը համարի անհարգալից վերաբերմունք դատարան, Եվրոպական դատարանի դատավորի կամ Եվրոպական դատարանի նկատմամբ։ Ես չգիտեմ, միգուցե պարոն Վարդազարյանի համար դատավոր Աննադանի Բեկյանի բազկաթուրը ինչ-ինչ պատճառներով անհամեմատ ավելի այսպես պաշտպանված է եւ կարեւոր եւ բարձր, քան Եվրոպական դատարանի դատավորների աթոռները, այդ ես չգիտեմ, ինքը պիտի բացատրի։ Այ եթե ես բախտ վիճակվի իր հետ հարցազրույց ունենալ, խնդրում եմ այդ հարցը տալ, այդ մտքի թռիչքը ինձ համար հասու չի։ Կամ երբ այս փաստարկները մտան շրջանառության մեջ, պարոն Ավետիք Իշխանյանը, պարոն Երվանդ Վարուսյանը համացանցում իրենց Facebook-յան էջերում տեղադրեցին իրենց սեփական լուսանկարները, նստած իրենցից յուրաքանչյուրը Ամերիկայում գտնվելու ժամանակ նստած նկարվել էր Ամերիկայի ֆեդերալ դատարանների դատավորներից ինչ-որ մեկի աթոռին։ Եվ պատկերացրեք, Ամերիկայի ֆեդերալ դատարանը չի համարել դա անհարգալից վերաբերմունք իր նկատմամբ։ Կամ որ ասում է պարոն Վարդազարյանն, ասում է, որ եթե Ստաբան Հովհաննես Խուդյանը նստել է մեղադրող դատախազի աթոռին, ապա դրանով անհարգանք է դրսևորել մեղադրող դատախազի նկատմամբ։ Միգուցե մեղադրող դատախազը շոյված պիտի իրեն զգա, որ Հովհաննես Խուդյանը նստել է իր աթոռին, կամ ով ասաց, որ այդ աթոռը հենց հատկապես մեղադրող դատախազների աթոռն է,
մի ուրիշ դատավարության ընթացքում կարող է հակառակ ձևով կողմերը նստեն, տեղավորվեն հակառակ ձևով, ասենք դատախազները այս թևին նստեն այս աթոռներին, մեղադրող պաշտպանական կողմը այն թևում նստի, այն աթոռներին նստի։ Բայց ամենազավեշտալին հենց ձեր դեպքն է, երբ որ ուղղակի սեղանին եք հարվածել։ Այո, այո, դատական նիստ չկա, և եթե իրենց ուշադրությունը գրավելու մնացած բոլոր տարբերակները փորձելուց հետո, որպեսզի մեկնու մեկը գա դատարանի դալիճ և մեզ բացատրի ինչ է տեղի ունենում, դրանից հետո մի քանի անգամ այսպես սեղանին ձեռքով հարվածել եմ, և նոր դրանից հետո իրենք եկան և մեզ բացատրեցին, եթե այդ էլ չանեի, իրեն միշտ հիմա մենք այդ դահլիճում գտնվեինք անորոշության մեջ, նոր դրանից հետո բարեհաճեցին ինչ-որ մեկի ուղարկել, որպեսզի ինքը գա մեզ բացատրի։ Եկավ շատ քաղաքակիր ձևով մեզ ամենը բացատրեց, թե ինչ է տեղի ունենում, ինչու դատավորը չի գալիս դատական նիստի, այդ ամեն ինչը կարելի էր առանց ձգձգելու, կարելի էր գալ և բացատրել։ Ինչ-որ մարդիկ այն ամբիցիաներն են ունեցել, որ ինչի պետք է մենք իշնենք ու փաստաբաններին բացատրենք, թե ինչ է տեղի ունենում, եթե արդեն հեռախոսով իրենց տեղեկացրել են։ Սովորաբար այդպիսի ամբիցիաներ ունենում են հենց այն մարդիկ, ովքեր ընդհանրապես ամբիցիա ունենալու հիմքեր չունեն էլ այս կյանքում։ Պարոն Հալումյան, եթե դուք պարոն Պողոսյանը, պարոն Խուդոյանը չներկայացնեիք Ռոբերտ Քոչարյանի շահերը, հա, դատարանում, այլ մեկ այլ գործով նույն իրավիճակը լիներ, կարծում եք բարձրագույն դատական խորհրդի նախագահ նույն կերպ կբարվեր, նույն կերպ կարձականքեր, հաշվի առնելով, երբ բարձրագույն դատական խորհրդի նախագահը կոչված էր օրինակ արձագանքելու, երբ դատարաններն էին արգելափակում, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամենաբարձր ամբիոններից ասում էր, որ կամ վնգստացող դատավորներ, նա որևէ կերպ չարձագանքեց, զրո արձագանք, ավելին իր հարցազրույցներից մեկում նա այսպես նշել էր, որ այո, համակարծիք է, որ իրականում կան վնգստացող դատավորներ համակարգում, հա, այդ ձեր մեկնաբանությունը, ձեր գնահատականը, եթե այս գործը չարընչվի, այս երևույթը, կոնկրետ դատարանում տեղ ունեցող երևույթը չարընչվեր Ռոբերտ Քոչարյանի գործով, նման արձագանք ըստ ձեզ կլիներ։ Ես կարծում եմ բոլոր դեպքերում արձագանքը կլիներ, եթե դա հրապարակայնացվեր։ Գիտեք ինչու, որովհետև տեսեք, որ նախկին դատավոր, ներկայում ՊԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանը այդպես իրեն ավելի ապահով է զգում, եթե օրինակ փաստաբանների դեմ է ինչ-որ մի քայլ անում, դիմում է փաստաբանների պալատին, ու դա իր կարծիքով դա քայլ է, որը ոչնչով իրեն չի սպառնում և ինքը դա հանգիստ անում է։ Ուրիշ բան է, եթե ամենակոպիտ, ամենագրեհիկ ձևով դատարաններին վիրավորում է օրինակ առողջապահության նախարարը, այդտեղ արդեն Ռուբեն Վարդազարյանը չի համարձակվի ձայն բարձրացնել, գոնե մի թեթև չափով, ասենք, վերաբերմունք դրսևորի այդ ասացի հետ կապված, որովհետև կարող է դրանով հանկարծ զայրացնել վարչապետին, չէ, դրա համար ինքը ձայն չի հանում, չի փորձում ընթացք տալ այդ երևույթին, դատական համակարգի ձայնը, չէ, ինքը պիտի բարձրացնի դրա դեմ, ինքը չէ, ինքը դա չի անում, ինքը դատական համակարգի համար կամ դատարանների համար վիրավորվում է մենակ այն ժամանակ, երբ որ ասենք փաստաբաններն են ինչ-որ մի բան անում, ընդ որում շատ այդտեղ ընդհանրապես անհարգալից վերաբերմունքի մասին մեր դեպքում խոսք չկար, այն դեպքում, երբ որ Արսեն Թորոսյանի ասացը, դա բացարձակ անհարգանք էր դատական համակարգի նկատմամբ։ Տեսեք, Ռուբեն Վարդազարյանը չհամարձակվեց այն դեպքում որևէ չափ, ուրեմն, քննադատել Արսեն Թորոսյանի ասացը։ Հետո արդեն իմ մի քանի հարցազրույցից հետո էր, որ ես դրա վրա ուշադրություն դարձրեցի, հարցազրույցներից մեկում այսպեսի մի արտահայտություն արեց, որ դե Արսեն Թորոսյանը արդեն հոգնած է, առողջապահության նախարար է, հնարավոր է, որ դրանից ելնելով ուշադիր չի եղել իր խոսքերի մեջ, մոտավորապես այս կարգի մի հատ Արսեն Թորոսյանի փաստաբանի կարգավիճակով մի բան ասեց, որը էլ ավելի իցույց դրեց, թե ինչ աստիճանի կաշկանդված է պարոն Վարդազարյանը իր սեփական կարծիքները արտահայտելիս։ Մինչև այդ, ճիշտ հիշեցրեցիք,
դատարանների արգելափակումը եւ պարոն Վարդազրյանի քար լռությունը այն ժամանակ ինքը Երևան քաղաքի ինքնավարության առաջին ազգային դատարանի նախագահ էր եւ բոլոր դատարանները ցույց նաեւ Երևան քաղաքի բոլոր նստավայրերը արգելափակվեցին դատարաններից մեկին էլ հրելով գետնին գցեցին Ռուբեն Վարդազրյանը վիրավորված լինելու որևէ հատկանիշ չդրսևորեց հասկանալի չէ ինչու բա վարչապետի դեմ նա կհամարձակվի ոչ իհարկե դրանից հետո վարչապետը վնգստացող դատավորների մասներ ինչ որ բաներ խոսում պարոն Վարդազրյանը ոչ միայն դրան չհակադարձրեց ոչ միայն չասաց որ դա վիրավորական է ոչ միայն ինչ որ մի բան չարտաբերեց այդ առումով հակակշիռ կամ մի պաշտպանություն դատավորների հակառակը մի հատ էլ հարցազրույց տվեց ասաց այո կան այդպիսի դատավորներ մենք նրանց ճանաչում ենք հասկանում եք դատավոր Ալեքսանդր Ազարյանի հասցեին այն բանստիր Արոն Թավադյանին ազատ արձակեց վերաքննիչ դատարանի դահլիճից որում բացարձակ անհիմն էր այդ մինչև այդ պահում պարոն Թավադյանը կալանքի տակ եւ պարոն Ազարյանը օրեցանի սպարտավոր էր անել յուրաքանչյուր դատավորի դիրավիճակում ինչ որ գրեհիկ ձևով ինչ որ անհասկանալի բառապաշարով հատուկ քնչական ծառայությունը սկսեց մեկնաբանել պարոն Ազարյանի այդ որոշումը Պարոն Վարդազարյանը որևէ ակտիվություն է սարումով, որևէ բան չասեց իտարումով։ Դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունքը ո՞նց է լինում։ Բա ինչու պարոն Վարդազարյան մի հատ ծպտուն չեք անում։ Վախենում եք, հա՞։ Իսկ մեզանից չեք վախենում, հա՞։ Օրինակ, բա որ վաղը Հովհաննես Խոդոյանին նշանակեն արդարադատության փոխնախարար, սկսելու եք վախենալ, չէ՞։ Դե հիմիկվանից ուրեմն վախեցեք, բա կարող է հանկարծ վաղը նշանակեն, եթե ձեզ համար վախի չափանիշը դա է։ Դե ժամանակ էլ կենթարկվի պարոն Խոդոյանին։ Լավ։ Պարոն Ալոմյան, հա, այ ինչ ակնկալիք ունեք Փաստաբանների պալատի նախագահից տվյալ միջնորդության վերաբերյալ։ Փաստաբանների պալատի նախագահին ես մի պատասխան եմ գրավոր ներկայացրել, որտեղ որ փորձել եմ հիմնավորել, որ ԲԴԽ-ն նախագահը, հենց ԲԴԽ-ն նախագահը, ոչ թե ԲԴԽ-ն, այլ ԲԴԽ-ն նախագահը ի պաշտոնե ընդհանրապես նման դիմում ներկայացնելու իրավասություն չունի։ Առայժմ այդ մասով եմ հիմնավորումներ ներկայացրել եւ ուղղակի այսպիսի միջնորդություն եմ ներկայացրել Փաստաբանների պալատի նախագահին, քանի որ նա է առիթ հարուցողը կամ հարուցումը մերժողը։ Միջնորդել եմ, որպեսի ԲԴԽ-ի նախագահի դիմումի հիման վրա կարգապահական բարույթ հարուցելը մերժվի, սակայն միաժամանակ միջնորդել եմ, որ իմ նկատմամբ հարուցվի կարգապահական բարույթ մեկ այլ առիթով, այսինքն ԶԼՄ-ների հրապարակումները նույնպես կարգապահական բարույթ հարուցելու առիթ են, ուրեմն ես միջնորդել եմ, որպեսզի այդ առիթը հիմք ընդունվի զանգվածային լրատվամիջոցների միջոցների կողմից տարածված տեղեկությունները հիմք ընդունվի եւ հարուցվի իմ նկատմամբ կարգապահական որդ, որովհետեւ ես ուզում եմ, որպեսզի այս հարցը դառնա Փաստաբանների պալատի խորհրդի քննության առարկա, որովհետեւ ես չեմ ուզում, որ այս հարցը այսպես անցնի գնա։ Հիմա մեծ ինֆորմացիոն հոսք է, տարբեր հարցեր կան, որոնք հանրությունը ավելի է կարևորում, բայց ինձ համար սա շատ կարևոր է եւ ես ուզում եմ, որ սա չսահմանափակվի միայն այսպես լրատվամիջոցներով քննարկմամբ։ Ես ուզում եմ, որ Փաստաբանների պալատը հարուցի կարգապահական որոշ իմ հետ կապված եւ մանրամասն ես փաստարկները ներկայացնեմ, մանրամասն ներկայացվեն փաստարկները ԲԴԽ-ի կողմից։ Եվ Փաստաբանների պալատի խորհրդի գնահատականները դա այս երկակի, երրակի, քառակի ստանդարտներին։ Պարոն Ալոմյան, եւ վերջում առադառնանք մի այդ բողոքներից, հայտնի որ 11-ից ավել բողոքներ եք ներկայացրել մարդու իրավունքների եվրոպական դատարան, այս պահին ինչ նորություններ կան բողոքների առումով։ Այս պահին նորություն դեռ չունենք։ Այս պահի երևի մի հատ նորություն այդ առումով նաեւ որ նոր գանգատ ենք պատրաստվում ներկայացնել արդեն այս հարցի հետ կապված, որովհետև Եվրոպական կոնվենցիայի 5 հոդվածի 4-րդ կետի համաձայն, եթե անձը վիճարկում է իր կալանքի տակ գտնվելու
օրինականությունը, ապա նրա բողոքը, ընդտվյալ դեպքում միջնորդությունը, այն փաստաթուղթը, որը ինքը ներկայացնում է առումով, պետք է քննվի անհապաղ։ Իսկ մենք դարել ենք անցյալ երկու շաբթի օրը, 16-ին մարտի, իսկ հիմա արդեն մարտի 23-ն է, և դեռ ոչ միայն մեր միջնորդությունը չի քննվել, անգամ մեզ հայտնի էլ չի, երբ այն կարող է քննվել։ Եվ սա մենք գտնում ենք, որ հերթական անգամ տեղի ունենում կոնվենցիա 5-րդ հոդվածի 4-րդ կետի խախտում։ Շատ շնորհակալ ենք բովանդակալից զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր փաստաբան Հայկ Ալոյանը։